շրջէր շուրջ զգաւառօքն եւ ուսուցանէր, եւ կոչեաց առ ինքն զերկոտասանսն, եւ սկսաւ առաքել զնոսա երկուս երկույս, եւ տար նոցա իշխանութիւն ի վերայ այսոց պղծոց, եւ պատուիրեաց նոցա, զի մի ինչ բարձեն ի ճանապարհ, բայց միայն գաւազան, մի պարկ, մի հաց, մի պղինձ ի գօտիս, այլ ականել հողաթափս, եւ մի զգենուցուք ասէ երկուստ պարեգօծ, եւ ասէր նոցա. «Յորդուն մտանիցէք, անդէն յօթեւանս կալչիք, մինչեւ ելանիցէք անտի, եւ որ ոչ ընկալցին զձեզ, եւ ոչ լուիցեն ձեզ, յորժամ ելանիցէք անտի, թօթափեսցիք զփոշի ոտից ձերոց ի վկայութիւն նոցա»։ Եւ ելեալ քարոզէին զի ապաշխարեսցեն, եւ զդեւս բազումս հանէին, եւ օծանէին իւղով զբազում հիւանդս, եւ բժշկէին զնոսա։ Տուր խաչից աճեցուքսե, ի սովա փրկեցես մեզ ի մեղաց, եւ կեցուցես շնորհի ողորմութեան իւրով, ամենակալ Տէր Աստուած մեր, կեցո եւ ողորմեա։ Պահպանիչ եւ յոյս հաւատացելոց Քրիստոս Աստուած մեր, պահեա, պահպանեա եւ օրհնեա զազգս հայոց, զեկեղեցիս Հայաստանեայց, եւ զնորա օծ եպիսկոպոսունս, հովանեաւ սուրբ եւ պատուական խաչիւդ քո ի խաղաղութեան, փրկեա, ազատեա յերեւելի եւ աներեւոյթ թշնամեաց, արժանաւորեա գոհութեամբ փառաւորել զքեզ ընդ Հօր եւ ընդ Սրբոյ Հոգւոյդ, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։ Հօր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ։ Ամէն։ Կ'օծես նրանց, կ'օրհնես եւ կը սրբագործես, որպէսզի ինձ համար քահանայութիւն անեն։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, այսօր մեծ ուրախութիւն ենք ապրում ամէնքս։ Նշում ենք Հոգեգալստեան տօնը, որը եկեղեցում հաւատացեալների կեանքում Սուրբ Հոգու արփիափայլ շնորհների հեղման վկայութիւնն ու յիշատակումն է։ Մեր Տէր Յիսուս Քրիստոսի յարութիւնից 50 օր անց վերնատանը համախմբուած առաքեալները տարբեր լեզուներով խօսելու Սուրբ Հոգու շնորհը ստացան, որով սկիզբ դրուեց Քրիստոսի Սուրբ Եկեղեցու յաղթական առաքելութեանը, փրկութեան բարի լուրն ու շնորհը տարածելու ողջ աշխարհում։ Հոգեգալուստը ուղեկցուեց աստուածային նշաններով, ինչպէս Աւետարանն է ներկայացնում, սաստիկ հողմի ձայն հնչեց, եւ երկնքից բոցեղէն լեզուները իջնելով հանգչեցին առաքեալների վրայ։ Քրիստոսի Սուրբ Եկեղեցու առաջին հաւատացեալները դարձան աշխարհի տարբեր ծագերից Երուսաղէմում համախմբուած մարդիկ, ովքեր առաքեալների քարոզչութեան շնորհիւ ճանաչեցին ճշմարտութիւնն ու վերածնուեցին իբրեւ նորադարձ քրիստոնեաներ։ Լսեցիք ճշմարտութեան խօսքը, ձեր փրկութեան աւետարանը, որին հաւատալով կնքուեցիք խոստացուած Սուրբ Հոգով, վկայում է առաքեալը։ Սուրբ Հոգին, որ դարաջ շնորհներով հաւատացեալների մէջ ծաղկեցնում է բազում առաքինութիւններ։ Սուրբ Հոգով են եկեղեցու աւազանից քրիստոնեաներ ծնվում, որդեգրվում երկնաւոր Հօրը ու կազմում Քրիստոսի Սուրբ Եկեղեցին։ Սիրելիներ, այսօր կրկնակի է ամենքիս ուրախութիւնը, քանզի Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի չորս նուիրեալ, բանիմաց եւ ջանասէր միաբաններ երկնային շնորհների հեղումով եպիսկոպոսական ձեռնադրութեան եւ օծման արժանացան։ Տերն ինքը հաստատեց օծման խորհուրդը Աստուծուն ծառայութեան կոչուելու համար։ Կ'օծես նրանց, կ'օրհնես ու կը սրբագործես, որպէսզի ինձ համար քահանայութիւն անեն։ Ընթերցում ենք Ելից գրքում։ Դարեր շարունակ ձեռնադրութեան սրբազան խորհրդով արժանաւոր մշակներ են կարգուել հայոց եկեղեցու անդաստանում, որպէսզի սուրբ գրային պատգամներով լուսաւորեն իրենց յանձնուած հաւատաւոր հօտը եւ առաջնորդեն դէպի Քրիստոսապարգեւ փրկութիւն։ Եպիսկոպոսները առաքելական յաջորդականութեան կրողներն ու փոխանցողներն են եւ տէրունաւանդ իշխանութեամբ հաւատքի անաղարտութեան, եկեղեցու կարգուկանոնի պահապանները, հոգիների խնամատարը, եկեղեցու եւ հաւատացեալների իրաւունքների պաշտպանը։ Այս նկատառումով է Պօղոս առաքեալը յորդորում. «Լսեցէք ձեր առաջնորդներին եւ հնազանդեցէք նրանց, որովհետեւ նրանք հսկում են ձեր հոգիների համար, քանի որ հաշիւ են տալու ձեր փոխարէն»։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, պատմութեան ընթացքին մեր երկրի դէմ ասպատակութիւնների յորձանուտներում, ինչպէս եւ ցեղասպանութեան եւ ստալինեան բռնապետութեան տարիներին, մեր եկեղեցականները ենթարկուել են բռնաճնշումների ու հալածանքների, կրել բազում նեղութիւններ, սակայն հաստատուն են մնացել առ Քրիստոս հաւատարմութեան ու սիրո մէջ եւ ապաւինած Աստծուն դիմակայել բոլոր դժուարութիւններին։ Աստուած ապաւէնն ու զօրութիւնն է մեր եւ մեր օգնականը մեզ հասած խիստ նեղութիւնների մէջ, ասում է Սաղմոսերգուն։ Ցաւով ենք անդրադառնում, որ հայոց եկեղեցու սպասաւորները այսօր եւս Հայաստանում իշխանութիւնների կողմից անհիմն մեղադրանքներով ենթարկւում են հետապնդումների, ինչպէս նաեւ ազատազրկման։ Գոհութիւն Աստուծոյ, մեր հոգեւորականները ի Հայաստան եւ սփիւռս աննկուն են ոգով, անխախտ են առ Սուրբ Էջմիածինը հաւատարմութեան մէջ եւ անդաւաճան իրենց ուխտին ու կոչմանը նախանձախնդրութեամբ շարունակում են տէրունապատուէր առաքելութիւնը իրականութիւն դարձնելու տեսիլքները հոգեւոր կեանքի պայծառութեան, պետականութեան ամրապնդման, հայրենիքի շինութեան, հայրենիքի հզօրութեան ու առաջընթացի։ Այժմ, սիրելի բարեպաշտ հաւատացեալներ, ուրախութեամբ ձեզ ենք ներկայացնում նորաօծ սրբազաններին։ Գերաշնորհ Տէր Իսահակ եպիսկոպոս Պողոսյան, ծնվել է Երևանում, սովորել եւ ավարտել Սեւանի Վազգենյան դպրանոցն ու Գևորգյան հոգեւոր ճեմարանը։ Պաշտոնավարել է Մայր Աթոռի տարբեր բաժիններում, Գևորգյան հոգեւոր ճեմարանում, ծառայել որպես Բուլգարիայի հայոց թեմի առաջնորդ, եղել Խոր Վիրապ վանքի վանահայր։ Սրբազանը յուրահատուկ գրական շնորհ ունի եւ նրա ստեղծագործական ուրույն ձիրքը դրսեւորվել է իր հեղինակած գրքերում։ Այժմ Սրբազանը Գեղարքունյաց թեմի առաջնորդն է եւ քրեակատարողական հիմնարկների հոգեւոր ծառայության պատասխանատուն։ Գերաշնորհ Տէր Ռուբեն եպիսկոպոս Զարգարյան, ծնվել է Հրազդանում, հոգեւոր ուսում ստացել Սեւանի Վազգենյան դպրանոցում եւ Գևորգյան հոգեւոր ճեմարանում։ Երկար տարիներ սպասավորել է որպես քրեակատարողական հիմնարկների հոգեւոր ծառայության պատասխանատու։ Պարբերաբար այցելելով կալանավայրեր, Ավետարանի խոսքը քարոզել եւ մխիթարություն բերել ազատազրկվածներին։ Սրբազանը նաեւ տարիներ շարունակ Շողակաթ հեռուստաընկերության հաղորդումներով Տիրոջ վարդապետությունն է ուսուցանել հավատացյալներին, ինչպես եւ դասախոսական գործունեությամբ գովելի ներդրում բերել հոգեւորականաց նոր սերունդ պատրաստելու կարեւոր առաքելության մեջ։ Ներկայումս Սրբազանը զբաղեցնում է Մասյացոտն թեմի առաջնորդի պաշտոնը։ Գերաշնորհ Տէր Անանիա եպիսկոպոս Ծատուրյան, ծնունդով Աշտարակից է։ Կրթությունը ստացել է Գևորգյան հոգեւոր ճեմարանում։ Աշխատել Էջմիածին ամսագրի խմբագրությունում եւ Գևորգյան հոգեւոր ճեմարանում։ Այնուհետ ավելի քան 10 տարիներ եղել է մեր գավազանակիրը, մեծապես օգտակար լինելով մեզ հայրապետական մեր առաքելության աշխատանքներում։ Սրբազանը ծառայել է նաև որպես Սուրբ Գայանե վանքի վանահայր, ապա մեկնել Միացյալ Նահանգներ հայոց արևմտյան թեմ, նշանակվել Կենտրոնական Կալիֆոռնիայի առաջնորդական փոխանորդ։ Այժմ Սրբազանը շարունակում է գովելի ծառայություն բերել մայրավանքում, իբրև Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի Մայր տաճարի լուսարարապետ։ Գերաշնորհ Տէր Զաքարիա եպիսկոպոս Բաղումյան, ծնվել է Երևանում, հոգևոր կրթություն ստացել Սևանի Վազգենյան դպրանոցում և Գևորգյան հոգևոր ճեմարանում։ Իր ծառայությունն է իրականացրել Կալկաթայի հայոց մարդասիրական ճեմարանում, Մայր Աթոռի տարբեր կառույցներում, երկար տարիներ վարել է քրիստոնեական դաստիարակության կենտրոնի տեսչի պաշտոնը։ Նա հոգևոր, գիտական և կրթական գործունեությամբ գովելի նպաստ է բերել մեր Սուրբ Եկեղեցու քարոզչական կյանքին և արդյունավետ աշխատանք իրականացրել մեր զավակների կրթադաստիարակչական գործում։ Սրբազանը մի շարք հայագիտական, աստվածաբանական գրքերի հեղինակ է։ Ներկայումս ծառայում է որպես Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի քարոզչական կենտրոնի տնօրեն։ Սիրելի նորաօծ սրբազան հայրեր, մեր օրհնությունն ու բարեմաղթանքներն ենք բերում ձեզ եպիսկոպոսական ձեռնադրության առիթով։ Եպիսկոպոսական կոչումը որպես նվիրապետության բարձր աստիճան ենթադրում է առավել մեծ հանձնառություն եւ պատասխանատվություն Քրիստոսի Սուրբ Եկեղեցու մեջ։ Եպիսկոպոսությունը ինքնին ծառայական խաչ է, որը Տիրոջ մշակը ստանձնում է իջման Սուրբ Սեղանի առջեւ ծնրադիր ուխտով, իր կյանքը աննացորդ ընծայելու անձնվեր ծառայության։ Մեր Տերը պատգամում է. սպասավորություն բերել քաջ եւ բարի հովվի օրինակով, ճանաչելով ձեզ տակավին ձեր ուսանողության տարիներից, վստահ եմ, որ տերունական խոսքի համաձայն եպիսկոպոսական հանգամանքի մեջ պիտի շարունակեք դրսևորել աներկյուղ ոգի ու առավել ջանադրություն, նորանոր հաջողություններով բազմապատկելով ձեր ավանդը մեր Սուրբ Եկեղեցու անդաստանում։ Այսու հայրապետիս հորդորն ու պատգամն է, որ հաստատուն պահեք ձեր ուխտը, նախանձախնդրորեն հետևեք Քրիստոսի պատվերաններին եւ եկեղեցու սուրբ հայրերի հաստատած կարգերին ու կանոններին։ Այս բարդ ժամանակաշրջանում շարունակեք քաջալերել մեր ժողովրդի զավակներին ամուր մնալու աստվածսիրության ու հայրենասիրության մեջ։ Եղեք համարձակ պահապանը հոգևոր եւ ազգային մեր արժեքների ու սրբությունների, մեր երկրի ու ժողովրդի եւ մեր Սուրբ Եկեղեցու արդար իրավունքների։ Ձեր խնամքին հանձնված հավատացյալներին առաջնորդեք աստվածահաճո ուղիներով, նրանց սրտերում զորացրեք հավատքը, աննկուն կամքն ու արիության ոգին, դուրս բերելու մեր երկիրը վտանգներով ու փորձություններով լի այս դժվարին իրավիճակից եւ կերտելու հայրենիքի բարօր ու պայծառ ապագան։ Ձեր բարձր առաքելությամբ ամեն օր տարածեք տերունավանդ սեր, ազնվություն, բարություն ու արդարություն։ Աղոթում ենք, որ Աստված իր սուրբ աջով մշտապես զորացնի ձեզ ու նորանոր հաջողություններ պարգևի ի փառս Աստուծո, ի սեր ազգի, ի շինություն եւ ի պայծառություն առաքելական մեր Սուրբ Եկեղեցու։ Թող ամենակալ Տերը խաղաղություն ու ապահովություն շնորհի հայրենի մեր երկրին եւ համայն աշխարհասփյուռ մեր ժողովրդին։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհը, Աստուծու սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը թող լինեն ձեզ հետ, սիրելի նորաօծ սրբազաններ եւ սիրելի բարեպաշտ ժողովուրդ, ինչպես եւ ողջ աշխարհի մարդկության, այսօր եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։